Բարևձեզ, իրավունք TV տաղավարում, այսօր հյուրընկալենք Սնուկյան թատրոնի նախկին դերասանուհի, Նյու Յորքի Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսի հիմնադիր տնօրեն, Նյու Յորքաբնակ, թատերական բեմադրիչ Կարինե Քոչարյանին։ Շնորհակալություն մեր ժողովրդի ներժելու համար։ Շնորհակալ եմ ընդունելու համար ինձ։ Արցախի թատրոնի հետ Հայաստանում հյուրախաղերի եկել, երկնքից երեք խնձոր ընկավ ձեր բեմադրությամբ ներկայացման, ինչպես անցավ։ Հյուրախաղերը անցան շատ լավ։ Ընդհանրապես թատրոնի համար, երբ որ ուզում են ասել լավ անցավ թե վատ, նկատի ունենում հանդիսատեսի ընդունելությունը։ Մենք ունեցանք իսկապես շատ ջերմ, շատ չեմ վախենում այդ բառից, շռնդալից հաջողություն, ընդունելություն, ժողովուրդը անվերջանալի ծափերով, բրավոներով, արցունքներով մեզ, ինչպես ասում են, խաղից հետո ծափահարից ուղղ չունեց։ Ես նույնպես ներկայացի ձեր ներկայացմանը, շատ հավանեցի այդ ներկայացումը, եւ այնտեղ ես տեսա շատ ճանաչված դեմքեր, որոնք ներկայ էին այդ ներկայացմանը։ Ես այնտեղ չտեսա ԿԳՄՍ նախարարությունից որևէ մեկի, ինչ նկատեցի, ներկայ էին այնտեղ իրենք։ Կարծում եմ, որ ոչ, կարծում եմ, որ ոչ, որովհետեւ եթե ներկա լինեին, անպայման իրենց ներկայությունը որևէ ձևով ցույց կտային, բայց չեղավ, ոչ հետո շնորհավորեցին, ոչ մի բան, դրա համար մտածում եմ, որ ներկա չէին։ Ինչու այդպեսի անտարբեր վերաբերմունք ձեր կարծիքով, ինչու պայմանավորված։ Ես իսկապես դժվարանում եմ ասել, թե ինչու պատասխանը չունեմ, բայց իհարկե ես ակնկալում էի, որ ոչ թե իմ անձի հանդեպ, կներեք, ես 29 տարի ապրում եմ Նյու Յորքում եւ հետ եմ վարժվել պաշտոնյաների հետ շփումից, այնտեղ ինչպես է, այնտեղ մենք չունենք այդ պաշտոնյաները, չեն, որ մեր արվեստը գնահատում են, մեր արվեստը գնահատում է ժողովուրդը, ինչպես ասում են, ձերդ մեծություն հանդիսատեսը, գնահատեց, ուրեմն քո արվեստը լավն է, չգնահատեց, ուրեմն լավը չէ, այնպես որ ես դրանից հետ եմ վարժվել եւ ինձ համար բացարձակապես միևնույն էր կգային, թե չէին գա, բայց Արցախի թատրոնի համար այդ դերասանների, որոնք մեծ դժվարությամբ, որոնք ես արդեն բեմից ասացի, իմ հերոսուհու ամուսինը նոյեմբերի 8-ին զոհվել, հերոսաբար, եռաբլուրում է թաղված, կամավոր էր գնացել, երկու երեխաներին կնոջը թողնելով, իմ տղամարդկանց մեծ մասը կռված էին, կան մեջները, որ երկու-երեք պատերազմի էին կռված, թատրոնը ես որ գնացի զրոյական վիճակում էր, իրենք իրենց մեջ ուժ գտան վերակազմավորվելու, ներկայացում խաղալու եւ գալու, այսպես ասած, իրենց ծնողի գիրկը, եւ ես մեծ հույս ունեի, որ այդ ծնողը պաշտոնապես իրենց որևէ աջակցություն ցույց կտար, ես իհարկե շատ զարմացած եմ, ասեմ, չգինեմ, բայց թե ինչու, չեմ կարող պատասխանել։ Դուք եղել եք Արցախում, երբ առաջին անգամ գնացիք Արցախ, ինչ տեսակ։ Ես Արցախ գնացի, նախ ասեմ, որ ես միտք չունեի, պատերազմը իմ մտադրությունս փոխեց, միտքս փոխեց եւ ինձ ուղեց դեպի Արցախ։ Ես մինչ պատերազմը մտածում էի գալ Հայաստան, Երևանում անել ներկայացում, բայց երբ որ պատերազմը եղավ եւ այդ տեսակ վախճան ունեցավ, ես զգացի, որ չեմ կարողանում Նյու Յորքում հանգիստ նստել, կրկնում եմ, կրկնվում եմ տարբեր հարցազրույցներում այս միտքը, ասում եմ, կարծես թե ծանր հիվանդ, հարազատս հիվանդանոցում է, ու ես տանը նստած չեմ գնում իրեն տեսնելու, ու որոշեցի, որ ես պետք է գնամ Արցախ, եւ ինչ կարող էի անել, միակ բանը, որ ես թատերական բեմադրիչ դերասանուհի լինելով իմ կոլեգաներին ձեռք մեկնել, եվ կարծում եմ, որ ճիշտ որոշում էր, որովհետև ես որ գնացի, ինչ նորից եմ ասում, Արցախի թատրոնը մեծ մասը դերասանների դուրս էին եկել, բեմադրիչը գլխավոր դուրս էր եկել, խոսքով իրենք շատ ընկճված վիճակում էին։ Ինչպիսին տես Արցախցում վշտից քարացած, լուր, իր ներքին պարտությունը պահած, բայց շատ վշտահար։ Այսինքն, երբ որ քայլում ես ու տեսնում ես, որ ոչ մի ժպիտ ոչ մեկի դեմքին, լինի մամ, ոնց որ ասում են, մեծ ու մանուկ, չկար, ծանր իրավիճակ, տեսա, եւ ինչ որ տեղ իրենց
տեսա կարծես թե իրենք իրենց անպաշտպան, անօգնական, ժողովրդական լեզվով ասած անտերեր են զգում։ Այնտեղ կային տղամարդիկ, որոնք կռվել էին, չէ, եւ գտնում էին Շուշին։ Ես ասեմ, նախ առաջին հերթին ասեմ, որ Արցախի տղամարդկանց 80%-ը զինվորական ենք դաշտ։ Ես նկատում եմ թատրոնի խաղացողները։ Այո, այո, այո։ Շուշի մասնակցել էին, չէ՞, Շուշի։ Այո, մասնակցել էին, հադրուցի ունեի Շուշի եւ իմ գլխավոր դերակատարուհիներից մեկը Շուշի մշակույթի տան տնօրենուհին էր եղել, Լաուրան Հովսեփյան։ Իր աչքի առաջ է եղել այդ մշակույթի տունը, որ ռմբակոծվեց եւ այդքան Հայաստանից գնացած պոլիս բան, ոստիկանական բաներ, ջոկատներ զոհվեցին, իր աչքի առաջ է եղել, ինքը սկսել է այդ բանից հետո սկսել է քաշել, մարդկանց շատ մեծ տրավմա ուներ, շատ մեծ բանի մեջ էր դերասանուհիս, նույնիսկ երբ որ ես իրեն կերպարի հետ կապված ինչ-որ բան էի ասում, ինքը իր կերպարի մեջ պատերազմը նկարագրում ու ես իրեն ասում էի, որ պատկերացրու, որ բան, ինքը մի օր ուղղակի հիստերիկ վիճակի մեջ ընկավ, ասեց, խնդրում եմ մի ասա, ասեց, այդ զոհերն են աչքիս առջև գալիս, շատ ծանր, բոլորը, ես համոզել եմ, իմ գլխավոր դերակատարը ուզում էր գնալ ընդհանրապես զինվորական դառնար, արդեն այնտեղ բոլորը, ուրիշ գործ չկա, տղամարդկանց 80%-ը զինվորական են, բայց հիմա ցավոք սրտի բանակը կրճատվում ու կրճատվում է Արցախի, կարծեմ այդպիսի պայմանավորվածություն կա եւ այս մարդիկ մնում են անգործ խոսքով։ Այդ տխուր իր ֆոնի վրա դժվար չէր դերասանների հետ աշխատելը։ Շատ դժվար էր։ Շատ դժվար էր, բայց գիտեք, մի ուրիշ բան էլ կա, ես իրենց միշտ ասում էի, ամեն մեկը իր կռիվն է տալիս, մեր կռիվը կանգնած չի, մենք այս թատրոնով մեր կռիվն ենք տալիս։ Ամեն մեկը հիմա մի ժամանակաշրջանի մեջ ենք, որ ամեն մեկը իր գործով իր կռիվն է տալիս ու պիտի տա։ Եթե մենք այսօր նստենք ու ասենք Արցախում, ասենք, որ դե արդեն սենց վիճակը, մենք ինչ կարող ենք անել, մենք վերջնականապես կկորցնենք։ Ես օրինակի համար շատ եմ ուզում, որ Արցախի թատրոնը վերականգնացվի 30 տարվա մեջ, Արցախի թատրոնը, որը Ստեփանակերտի Վարան Փափազյանի անվան թատրոնը, որը չքնախ շենք է, ամեն մի երկրում առաջադեմ կերազեն այդ տեսակ թատրոնի շենք ունենալ, 30 տարվա մեջ քանդվել է, քանդվել։ Ես որ գնացի, նկարել էի վիդեո եւ ֆոտո, դրել Facebook ու գրել էի այս շենքը Արցախի իշխանությունների 30 տարվա դեմքն է ցույց տալիս, քանդվել է, ու ես հիմա անընդհատ ասում եմ, կառուցեք, վերակառուցեք այդ շենքը, հենց հիմա, մի մտածեք, որ մենք Արցախը պահում ենք, չենք, պահելու ենք, անպայման պահելու ենք, մենք եթե այսօր թույլ տանք, որ Արցախը Արևմտյան Հայաստանի կամ Նախիջևանի ճակատագրին հասնի, ուրեմն մենք ազգ կոչվելու իրավունք չունենք, ուրեմն մենք ընդհանրապես, չգիտեմ, ազգովի պիտի ես երկիրը մեկին նվիրենք ու գնանք ձուլվենք, որովհետև չենք կարող մենք ազգ կոչվել, եթե մենք այսօր Արցախը հանկարծ կորցնենք։ Էլ չեմ ասում, որ Արցախը մեր Հայաստանի դարպասներն է, եթե մենք Արցախը կորցնենք, մենք մեր դռները կբացենք թշնամու առաջ։ Այսինքն այսօր Արցախը անտեսել, ես չգիտեմ, այդ նշանակում է մեր հայրենի կանտեսել։ Դե եթե ներկա չեղան նման ճակատագիր ունեցող արցախցիների, որոնք իրենց կյանքի գնով պաշտպանել են մեզ, հիմա խաղում են բեմում, դա հարգանքի պակասից է, ինչ է, թե իրենց մտածողությունն է այդպես։ Սիրելին ունե, իսկապես չեմ ուզում կարծիքներ ասել, որովհետև եթե ասեմ, կարող են դրանք շատ դաժան լինել եւ կարող են դրանք լինել ոչ արդարացի։ Քանի որ մի բանը խորապես չգիտեմ, դրա համար չեմ ուզում խոսել, չեմ ուզում ասել, իմ կարծիք չունեմ, թե ինչու չեկան։ Այն, որ չեկան, շատ վատ է, թե ինչներ, գուցե քաղաքում չէին, գուցե ուրիշ ավելի կարևոր գործով էին զբաղված, գուցեների մի շարք կարող եմ ասել, բայց քանի որ իրապես չգիտեմ, ինչու չեմ ուզում։ Հասկանալի, հետագայում ինչ ծրագրեր ունեք։ Ես վաղը մեկնում եմ Նյու Յորք, ուրախ եմ, որ վերջին օրով ձեր հյուրը եղա։ Ձեզ բարի ճանապարհ։ Շնորհակալ եմ։
բայց Նյու Յորքից պետք է աշխատեմ, որպեսզի այս ներկայացում աշխարհով մեկ տանեմ։ Այսօր Արցախը ցավոք սրտի չունի որևէ բան աշխարհին ներկայանալու։ Իսկ այս ներկայացումը ինքը իր բնականությամբ, արցախյան կոլորիտով, ամեն ինչով, կարծում եմ, շատ շատ ճիշտ մի բան է, որ կարող ենք ներկայացնել եւ ասել, որ նայեք Արցախը կա, Արցախ կա, նայեք Արցախի լեզուն, Արցախի գյուղը, թեև ինքը գյուղը ճիշտ Արցախի գյուղեր չեն, դրանք մեր Սյունիքի, դրանք մեր սարերի մեջ կորած։ Երբ որ Նարինե Աբգարյանին հարցրել էին, թե որտեղ է այդ մառան գյուղը, ինքը ասել էր, Հայաստանի ցանկացած սարերի մեջ կորած գյուղ կարող է լինել այդ մառան գյուղի բանը, նախատիպը։ Այնպես որ ես ուզում եմ ամենտեղ տանել ներկայացումը, որպես Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան թատրոն, եւ ամենտեղ ասել, որ նայեք, մենք կանք։ Իսկ եթե համեմատենք Նյու Յորքի հանդիսատեսին, այնտեղի հայերին եւ մեր հանդիսատեսին, ի՞նչ տարբերություն կա։ Դուք այնտեղ 29 տարի ապրում եք, կսկսակ այդ ասեմ, որ կարող եմ ասել, որ տարբերություն չկա աշխարհի բոլոր հանդի։ Հիմա ես օրինակի համար ուր որ տանեմ, այդ լեզուով պետք է անգլերենով, ֆրանսերենով, ռուսերենով ուզում եմ բան լինեն, թարգմանություն, որովհետև ես միայն հայերի համար չի լինելու, դա լինելու է ամեն տեսակ ազգի թատերասեր հանդիսատեսի համար։ Բնական արվեստ, ինչ լեզվով ուզում ես տուր, ինչ գյուղի ու չգիտեմ բանի մասին ուզում ես տուր, եթե արվեստը բնականը, ընդունվում է բոլորի կողմից։ Ես Նյու Յորքի ամառային փառատոններ են ունենում, տեսա մի անգամ ճապոնական ներկայացում, որը բովանդակությունը ոնց որ մեր Անուշ Թումանյանի Անուշը, իրենց ազգային բանն է, եւ դահլիճը ամեն ազգը նստած հիացած նայում է, որտեղ շատ գեղեցիկ ներկայացում էր ճապոնական տարազներով, ճապոնական ամեն լեզվով, ճապոներեն բան եւ այլն։ Ես էլ բոլորի մեջ վերանից բաց նայում էի, որովհետեւ սարսափելի սիրուն բնական արվեստ էր։ Իսկ եթե կազմակերպչական գործերում ձեզ օգնում են։ Դեռ նոր եմ քայլերս անում, դեռ չգիտեմ, թե ում հետ եմ աշխատելու, նոր-նոր սկսել եմ քայլեր անել, գնամ Նյու Յորք, հանգստանամ ու տեսնեմ, թե ինչպես պետք է լինի։ Իսկ այստեղ ով ձեզ աջակցեց այս ներկայացումը հյուրախաղերին, ոչ ոք։ Նո, այստեղ հյուրախաղերին ինձ աջակցեցին թատերական գործիչների միությունը, շատ մեծ աջակցությամբ, որի համար իսկապես շնորհակալ եմ, Հակոբ Ղազանչյանը, թատրոնի, Պարոնյան թատրոնի տնորենը, իսկապես Կարոն Շահբազյան, իսկապես շատ աջակցեցին, եւ նաեւ նյութապես մեզ իհարկե թատերական գործիչների միության դիմումների համաձայն մեզ սրահները բոլոր անվճար տրվեցին, ամեն բան, այսպես ասած, լայնորեն բացեցին դռները, իսկ նյութապես նաեւ մեզ աջակցեց Հայ բարեգործական ընդհանուր միությունը, որը 30 տարի Արցախի կողքին է եղել, հիմա պատերազմից հետո ավելի մեծ թափով Արցախի կողքին է։ Դուք ոչ ոք ասել եք նկատում եք Արցախում, չէ՞։ Արցախում, հա, Արցախում ես հիմնականում ինքս եմ արել ամեն բան։ Եթե ասենք սկզբունքին դեմ մարդ լինի ձեզ աջակցող, դուք կհամաձայնվեք քաղաքական իմաստով։ Քաղաքական ես չեմ կարծում։ Ես չեմ կարծում, որ որևէ սկզբունքի դեմ մարդը կաջակցի Արցախին, դրա համար հետ չեմ մտածել այդ ուղղությամբ, բայց եթե կոնկրետ իմ սկզբունքին դեմ լինի, բայց մեր ազգային սկզբունքներին կողմ լինի, այսինքն բան լինի, եւ որպես Արցախի նվիրյալ ուզեն Արցախի թատրոնին աջակցի, բնականաբար ես իմ, այսպես ասած, սկզբունքները մի կողմ կդնեմ, բայց այսօր մենք ունենք, այսպես ասած, մեկ սկզբունք, դա մեր ազգային սկզբունքն է, եւ բոլոր այն մարդիկ, որոնք միավորված են այդ, այսպես, ազգային սկզբունք, այսինքն այսօր մեր ազգը շատ ծանր վիճակում է, այսօր մենք ազգովի կանգնած ենք, որոշ չափով դիտակցում ենք, որոշ չափով չեն դիտակցում, մեկը ավելի խորապես, մեկը ոչ այդքան խորապես, բայց այն, որ մենք կանգնած ենք մեծ պրոբլեմ, մեծ խնդրի առաջ, եւ այն էլ ազգային խնդրի առաջ, ոչ էկոնոմիկ,
ոչ չգիտեմ կրթական կամ չգիտեմ ինչ, այլ ազգային, հենց մեր հողերի հետ կապված, մեր ազգային ինքնության հետ կապված, մեր երկրի պաշտպանության հետ կապված, մեծ խնդրի առջև կանգնած ենք, այո, ինձ բոլոր նրանք, ովքեր ունեն մեծ ազգային մտածելակեր, բնականաբար իրանց այդ ամեն ինչը ամեն ինչի հանդեպ չեն կարող անտարբեր լինել։ Ի դեպ հյուրախաղերում որ քաղաքը ձեզ ավելի շատ հիշվեց հյուրախաղերը, որ շրջում էիք։ Վանաձորը շատ լավ ընդունելություն եւ մարզպետի կողմից եւ քաղաքապետի կողմից եւ ժողովուրդը ավելի ջերմ Վանաձորը, հետո արդեն մենք նաեւ Լոռի փառատոնի շրջանակներում երկու ներկայացում։ Ամսի 29-ին էր, չէ՞, 29-ին եւ 30-ին, այո, Լոռի փառատոնի շրջանակներում։ Ընդհանրապես ժողովրդի իմաստով ամենտեղ շատ լավ էր, բայց կազմակերպչական իմաստով երևի ամենալավը Վանաձորն էր, Երևանից հետո։ Եվ վերջում ինչ կմաղթեք արցախցիներին, հայ ժողովրդին։ Օհ, հայ ժողովրդին ասելով ես ուզում եմ մեզ բոլորիս, մենք ամեն մեկս հայ ժողովրդի մի դուստրն ու մի զավակն ենք, ծնողն ու երեխան, խաղաղերկինք, խաղաղերկինք Արցախին։ Իմ ներկայացման մեջ շատ հաճախ են այդ նախադասությունը ասում, ասում է, էլի Փառք Աստծո, մենակ թող խաղաղություն լինի։ Ես կմաղթեմ, որ խաղաղություն առաջին հերթին եւ ամբողջ աշխարհին, իհարկե։ Մարդիկ չգիտես ինչի որոշել են, կորցրել են մարդկային կերպարանքը, ամեն ինչ խառնվել է իրար։ Իսկ ամենակարևորը նաև մի բան խաղաղության հետ միասին, հուզեմ, որ մեր ժողովուրդը, հատկապես Հայաստանի ժողովուրդը, հատկապես երիտասարդները, բոլորը իմանան, որ այսօր իրանք պատմություն են կերպում, այսօր իրանք մեր պատմության մի մասն են, եւ այդ պատմությունը որ ուղղությամբ կգնա ամեն մեկիս ձեռքերում է։ Ինձ ասում են, ինչպես թողեցի Նյու Յորքը, գնացի 6 ամիս Արցախում նստեցի, ես ասում եմ, որ ես մտածում եմ գնացի, որովհետև ես պետք է մի փոքր մի բան առած լինեի։ Ես սիրում եմ ասել, կրկնել եմ քանի անգամ, ասում եմ, եթե ամեն մարդ իրեն բաժին ընկած քարի մի փոքր կտորը տաշի, վերջում արցանքը կանգնեցնենք։ Ամեն մարդ պետք է իմանա, որ այսօրվա մեր անտարբերությամբ մենք կարող ենք մեծ պատմական սխալ թույլ տալ։ Ուզում եմ, որ բոլորը շատ ավելի զգոն լինեն, ամեն մի, ինչպես իմ ներկայացման մեջ ասում են, Մանեթ Հանդիլյանը գրել էր, կարծեմ ասեցի, իր Facebook-յան էջում գրել էր, եկել ներկայացումը նայել էր Ստեփանակերտում, գրել էր, ռազմավարական նշանակություն ունի, առաջին ու վերջին անգամն եմ ասում, Խնձորեսկից ճանապարհ կառուցեք դեպի ներքին Խնձորես գյուղը, եթե չգիտեք ինչու, գնացեք նայեք Կարինե Քոչարյանի բեմադրած երկնքից երեք խնձոր ընկավը, եթե դա էլ ձեզ ոչինչ չասի, նայեք մեր քարտեզին։ Այսօր մեր այս փոքր-փոքր գյուղերը, դրանք հենց այնպես սարերի մեջ կորած գյուղեր չեն, դրանք մենք ենք, դրանք մեր ինքնությունն են, դա մեր երկիրն է, դա մեր հայրենիքն է, իսկ հայրենիքը չունի մեծ ու փոքր մաս, հայրենիքը ամբողջական է, իրեն ամեն մի ծառն ու թուփը անգամ կարևոր է, ուր մնաց մի ամբողջ գյուղ։ Արցախի ժողովուրդը իսկապես վշտից քարացած էր, նախ չէին խոսում բանի մասին, չէին խոսում իրենց կորուստի կամ պատերազմի մասին, բայց բոլորի աչքերը մի տեսակ արդեն հենց իջած լիներ։ Ես իմ ճանապարհին, որ ամեն օր գնում էի, ամեն օր 6 ժամ փորձ էի անում, շատ-շատ ինտենսիվ փորձեր էի անում, մի մարդու էի հանդիպում անընդհատ, որը զավակ կորցրած, ամեն անգամ ուզում էի իրան մի բան ասեի, մի հատ ձեռքը բռնեի, կամ իմ կարծես ասեի, որ ախպեր ջան, ես քո հետ եմ, որ մենք սիրում ենք ասել, ցավը տանեմ, քո քեզ հետ եմ, ու ինքը մենակ մի բան էր ասում, մենակ թե գտնեմ ու հողին հանձնեմ։ Արցախի ժողովուրդը շատ զուսպ էր, շատ զուսպ, եւ բացարձակապես չէր խոսում ոչ մի բանի մասին, ես կռված տղաների հետ էի շփվում, նոր չէին ուզում պատմեին, իմ դերասաններից մեկը երիտասարդ մեքենա ուներ,
Վիլիսան, երևի տենց մի մեքենա էր, չգիտեմ, ու ամբողջ ներկված էր այդ զինվորական բաներով, կանաչ տերևներով, որ ներկում են, ես հաճախ էի նստում այդ մեքենան, ասում էր մեր կրված տղեն հենց ինքն էր, բայց մի անգամ գոնե չէր ասում, թե մենակ ասում էր, այխ մեքենա շատ վատ վիճակում է, որտև 44 օր գնաց եկավ. Այսպես. Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար. Ես եմ շնորհակալ. Մեր հյուրն է թատրական բեմադրիչ Կարինե Քուչերյանը.